Ջավախքը համարվում է տաղանների, հանճարների ու գանձերի երկիր։ Բնության գեղեցկությունը, օդի մաքրությունն ու սառնորակ աղբյուրների կարկաչը մարդկանց տալիս են միտք, հոգի ու ինչու՞ չէ ծնում տաղաններ։ Մաքրության թախից ներս թափանցեցիր ու խոցեցիր իմ դեռահասիրտը։ Միթե այլևս դուք դուրս չեք գալիք, չեք ուրախացնի իմ տխուր սիրտը։ Գուցե տխրություն ինձ հետ ես եղել հենց այն ժամանակ, երբ աշխարհ եկա, ավաղ հիմա նոր զգացի միայն տխրության խավարն իմ հոգուս վրա։ Այսօր մեր հեռուստաընկերության հյուրն է ծնունդով հեշտյա գյուղից բանաստեղծուհի Սոնյա Սանամյանը։ Ես Սոնյա Ստեպանի Սանամյանս ծնված եմ 1958 թվականին հեշտյա գյուղում։ Ծնողներս աշխատող մարդիկ են եղել գոլտնտեսությունում։ Ես դպրոցական տարիներից սկսեցի ստեղծագործել, գրել եմ նաև Պիոներ կանչին հոդվածներ, Հայաստանի Պիոներ կանչին, ու շրջանային թերթին միշտ թղթակցում էի, գրում էի ոդանավորներ, հոդվածներ, տարբեր կենցաղի աշխատող մարդկանց մասին։ Դարձել էի շրջանային թերթի ամենաակտիվ թղթակիցներից մեկը։ Դպրոցն ավարտելուց հետո ուսանողական տարիներին նույնպես գրում էի։ Երբ ամուսնացա, այդ ժամանակ նույնպես գրում էի, մինչև 1988 թվականին վերջի բանաստեղծությունս գրել եմ։ Դրանից հետո տնային պայմանների, անբարենպաստ պայմանների պատճառով չգրեցի, կարծես թե մոռացա գրիչ, գրականություն, ու անցան այդպես տարիները, համարյա 35-40 տարի բաբշե չթղթակցեցի ոչ շրջանային թերթին, ոչ էլ գրում էի, զբաղված էի ընտանյական հարցերով։ Դրանից հետո, երբ մահացավ քրոջս որդին, ստրես տարամ, ծանր ստրես։ Ստրեսից հետո, երբ բուժքի եկա, առաջի ոտանավորը, որ ծնվեց մեջս, այդ երեխայի մասին էր, դրա ծնունդը, դրա ողբերգությունը, ու այդպես նորից շարունակեցի գրել։ Երկար տարիների դժվարին կյանքը դադարեցրել էր տիկին Սոնյային զբաղվել իր հարազատ գործով, ու այսօր նա բարի մարդկանց օգնությամբ կյանքի է կոչում իր վաղեմի երազանքը, ու այսօր նրա բանաստեղծությունների ժողովածուն արդեն հանձնվում է ընթերցողի դատին։ Երկար մտածելուց հետո մի անգամ մեկենագրված գրվածքներս ընկան ձեռքս։ Որոշեցի, եթե սրանք ինչ-որ մի բան չանեմ, ապա գվառեն, այդպես կերտակ կորի։ Գնացի մեր համագյուղացի Հովհաննես Մարիկյանի մոտ, նա վերցրեց գրվածքներս, ստուգեց, տեսավ, ես խնդրեցի նրան, որ խմպագրի դրանք, եթե իհարկե մեջը որակով բաներ կան, որպեսզի ես գիրք տամ տպագրել։ Նա խմպագրելուց հետո ասաց, որ ամենքը պատրաստ է արդեն գիրք տպելու, մնում է, որ դու ֆինանս ունենաս։ Ու ես այդպես, ինչ գնով էլ ուզում է լինի, կարծես թե այդ գրքի տպելը իմ մոտ մի քաղցկեղի նման ցավ էր առաջաց, ու կրծում էր հոգիս, որ այդ գիրքը անպայման պետք է լույս տեսնի, ու այդպես էլ եղավ։ Մեր գյուղ հայտնվեց Գարիկ Ստեպանի Զոբյանը, և ես նրան դիմեցի, խնդրեցի, որ օգնի, ինքը լինի իմ գրքի հովանավորը, որպեսզի գիրքս լույս տեսնի, ու այդպես էլ նա ինքը ինձ չմերժեց, նա հովանավորեց և գիրքս տվեց։ Դրանից հետո Արմեն և Գևո Բիջոյաններն էլ խնդրեցին, որ 200 օրինակից էլ ռուսական թարգմանությամբ լինի, նրանց խնդրանքն էլ ես կատարեցի, ու հիմա 300 հայկական և 200 ռուսական տպագրություն, որը ռուսական տպագրությունը դեռ ուժի մեջ է, չի տպվել, մինչև նոյեմբերի վերջը կտպագրվի։ Շնորհակալություն բոլորին, ովքեր միջամտեցին, աջակցեցին Հովհաննես Մարիկյանին, Գարիկ Զոբյանին, Արմեն Գևո և Սամվել Մարգոսյաններին, ինձ աջակցելու և իմ երազանքս, վաղուցվա երազանքս ի հայտ բերելու համար։ Իմ գիրքս բանաստեղծություններ են, բանաստեղծություններ, որոնք իմ սրդից են բխում, իմ չստացված ծնված օրվանի չստացված կյանքից բողոքել եմ, որ ինչու պիտի բոլորը հավասար լինեն, իսկ ես կախ։
Ու հիմա շնորհակալություն եմ այդ նմաստծուն, որ իմ երազանքը կատարվեց եւ հիմա ես ինքս ինձ լիարժեք մարդ եմ զգում։ Ընտանիքս շատ լավ ընտանիք է, ամուսինս, 4 հատ երեխաներ ունեմ, 2 աղջիկ, 2 մանջ, 10 հատ թոռնիկ ունեմ։ 10-րդ թոռնիկը 4 ամիս է ծնվել, հենց այդ թոռնիկիս աջողության հետ գիրքս է լույս է տեսել։ Գյուղատնտեսական տեխնիկում նմավարտի կարմիր դիպլոմը, բայց չմաշխատեր աղջիկսի։ Աշխատել եմ կարի ֆաբրիկայում, որպես կարող բանվորուհի ու միշտ առաջին տեղն եմ եղել։ Մեր ֆաբրիկայում պատի թերթի կազմակերպիչն եմ եղել։ Ես իմ շատ այդպիսի աշխատանքներ եմ կատարել, բայց անձամբ իմ մասնագիտությամբ չեմ աշխատել։ Ես ուզում էի մանկավարժական ընդունվել, ասեցին, որ ինվալիդը փոքրիկների հետ գործ կունենա չի կարելի, դրա համար հրաժարվեցի, տվեցի գյուղատնտեսական տեխնիկում Լենինականի հացիկի անվա գյուղատնտեսական տեխնիկում, ավարտեցի կարմիր դիպլոմով, բայց ոչ մի տեղ չաշխատա։ Սոնյա Սանամյանի գիրքը տպագրվում է ինչպես հայերեն, այնպես էլ ռուսերեն լեզուներով։ Նա իր ձեռքում այսօր մասունքի պես է պահում իր երկար տարիների երազանքների, անցյալը իրոք հույս է ժողովածում։